Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագծով առաջարկվում է փոփոխություններ կատարել կարանտինի մասին որոշման մեջ։ Թույլ տվեք զեկուցել, որ վերջին 14 օրվա ընթացքում արձանագրվել է հիվանդության ընդամենը 144 դեպք, ինչը նախորդ նույն ժամանակահատվածի համեմատ նվազել է 32%-ով, 3 գրանցվել է ընդամենը 3 դեպք։ Վերջին ամսվա ընթացքում նկատվում է նաև մահվան դեպքերի կտրուկ նվազում և 14 օրերի ընթացքում մենք ընդամենը 1 մահ ենք ունեցել։ Հաշվի առնելով այս կայուն իրավիճակը և նաև աշխարհով համավարակի նվազման տեմպերը, որոշում ենք կայացրել որոշ սահմանափակումներ հանել, ինչը տեղավորվում է մեր ընդհանուր քաղաքականության մեջ, մենք համավարակի առաջին իսկ օրից շատ համաչափ և զգուշորեն ենք մոտեցել սահմանափակումներ կիրառելուն և դրանք ուղված են եղել միայն համավարակը զսպելու, կանխարգելելու և ժամանակ տալու առողջապահական համակարգին իր ուժերը մոբիլիզացնելու։ Եվ այսպիսով հանվել է պետական սահմանի ցամաքային և օդանավակայաններում տեղակայված անցման կետերով մուտք գործելիս ՊՇՌ-ի արագ ախտորոշից թեստի հետազոտության սերտիֆիկատ և պատվաստման սերտիֆիկատ ներկայացնելու պահանջը։ Այսինքն այս որոշմամբ մայիսի 1-ից Հայաստանի Հանրապետություն մուտք գործելիս որևէ պահանջ կապված COVID-ի հետ այլևս չի գործի։ Նույն կերպով ուրեմն հանվել է քրեակատարողական հիմնարկներում, նաև պաշտպանության նախարարության զինված ուժերում սահմանափակումները և արձակուրդ մեկնելիս կամ տեսակցությունների ժամանակ այլևս պահանջը չի գործի թեստ հանձնելու կամ պատվաստման սերտիֆիկատը ներկայացնելու։ Պետք է նշեմ, որ այս որոշմանը զուգահեռ նաև փոփոխություններ են իրականացվել նախարարի հրամանների մեջ և այնտեղ էլ սահմանափակումների առումով ևս թուլացումներ են կատարվել։ Համաձայն այդ փոփոխությունների վերածվել է դպրոցներում, մանկապարտեզներում և այլ վայրերում միջոցառումների ժամանակ 1.5 մետր պահպանելու արգելքը և աշխատանքի վայրում 7 օրը 1 ՊՇՌ հետազոտության թեստ կամ պատվաստման սերտիֆիկատ ներկայացնելու պահանջը։ Իհարկե ես առիթ օգտագործելով ուզում եմ ևս մեկ անգամ խորը շնորհակալություն հայտնել մեր բուժաշխատողներին, ովքեր այս երկուսու արդեն մի քանի ամիսների ընթացքում, երկու տարի մի քանի ամիսների ընթացքում նվիրված կերպով անձնուրաց ծառայել են և արել են ամեն ինչ, որպեսզի մեր երկրում քաղաքացիները ստանան ամբողջական որակյալ հասանելի ծառայություններ և մենք հաղթահարենք այս համավարակը։ Պան վարչապետ, նաև ներկայացնեմ պատվաստման ցուցանիշները, որոնք շատ կարևոր դեր խաղացին ինչպես Հայաստանում, այնպես էլ ամբողջ աշխարհում նվազեցնելու հիվանդության բեռը և արդեն իսկ մենք կարող ենք ասել, որ հիվանդությունը ծանր կերպով ընդանում է միայն այն պարագաներում, հիմնական միայն այն պարագաներում, երբ որ անձը պատվաստված չէ։ Ուրեմն այսօր մենք ունենք առաջին դեղաչափ ստացած քաղաքացիների 50% արդեն պատվաստում և ամբողջական պատվաստում են ստացել մեծահասակ քաղաքացիների 44.1%-ը, մոտ 50 000 քաղաքացի ստացել է բուստեր դեղաչափը։ Մենք իհարկե անկախ այս սահմանափակումների թուլացումից շարունակելու ենք բոլոր հնարավոր միջոցներով պատվաստումների խթանումը, դրանք շարունակելու են հասանելի լինել պոլիկլինիկաներում, շարժական կետերում, տնային այցերի ձևով և ակնկալում ենք, որ քաղաքացիները շարունակելու են և մենք այդ տենդենսը տեսնում ենք, պետք է ասեմ, որ վերջին մեկ շաբաթվա ընթացքում անգամ մի փոքր աճ ունենք պատվաստումների ցուցանիշների։ Այսքանը, պարոն վարչապետ, շնորհակալություն, խնդրում ենք հաստատել որոշումը։